Ապրում եք Պառավաքար գյուղում, սահմանամերձ ա, չէ՞։ Հա։ Քանի թոռնիկ ունես։ Այստեղ։ Հա, քո կողքին էլի, որ էս կովից պիտի օգտվեն, էլի, այսինքն կատ իրեք, Աստված պահի։ Ինչով եք զբաղվում։ Ոչ մի բանով, տանը։ Տանը, հա։ Հա, տանը։ Էտա տատիկ, պապիկ կովը կպահեք, երեխեքի սնունդը կունենա գոնե։ Դավիթ Մխիթարյանն ա ձեր հովանավորը կովի։ Հա, շնորհակալություն ենք հայտնում Դավիթ Մխիթարյան, շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք իրենց նոր տարին, իրենց ցանկանում եմ առողջություն, հաջողություն, թող այդ ձև ընտանիքներին միշտ էլ Հա, որոշել ա Դավիթը շատ ընտանիքներին օգնի, Աստված օրհնի։ Ուրախ ենք։ Հա, տատ Թող ջան։ այդպիսի բարերաններ շատ լինեն։ Այո, այո, Աստված իրանց օրհնի, գնամ կովին նկարեմ։ Դու մի արի, ես կգնամ։